որ մասնակցեց համար առավել տպավորիչ, առավել դժվար։ Հետո սկսենք, լավ, ծնցեք։ Բարձրախոս տեղափոխեք, ծնցեք։ Ահ ներկացեք, որ մեր ստաբի տոմներն են։ Կոր Խաչատրյան, դե առաջի դժվարությունը թիրախների դժվարությունը, մեր մոտ ամեն ինչը թղթե թիրախներից է, իսկ Եվրոպայում արդեն էլեկտրոնային պատրաստված թիրախներից է, թուղթ չկա, անսովոր էր սկզբից, բայց մրցման ընթացքում արդեն սովորեցինք ու կարողացանք լավ մասնակցել։ Ովքեր էին գլխավոր մրցակիցները ձեզ։ Բոլորն էլ լավ էին մասնակցում, բոլորն էլ ինձ համար մրցակիցներ էին ուժեղ։ Դուք ինչ մեդալ եք, ինչ գույնի մեդալ եք բերել։ Երեք ոսկի։ Երեք ոսկի, շնորհավորում եմ։ Մերսի։ Շնորհակալություն։ Մեդալակ։ Գրիգորյան Արուսյակ։ Փորձել ենք նախքան Եվրոպայի առաջնությունը ինտենսիվ պարապմունքներ անցկացնել, որպեսզի լավագույնս հանդես գանք եւ այն ապարդյուն չի անցել։ Չնայած կարող ենք նաև ավելին, բայց իմ թիմակիցը նշեց, թե որն էր խնդիրը։ Մենք էլ ունենք թիմ մրցակիցներ տարբեր երկրներից եւ շատ ուրախ եմ, որ առաջի տեղը հենց իմ թիմակիցն է գրավել, ոչ թե այլ օտար երկրացի։ Բազմիցս նշել եմ, որ այս պարագայում մեր հրաձգությունում առաջին հերթին, եթե հաղթես ինքդ քեզ, կարող ես հաղթել բոլորին։ Չեմ ասի, որ հաղթել եմ լիարժեք ինքս ինձ, որովհետև հա ցուցանիշը անցողիկ էր, կարող է նույնիսկ աշխարհի առաջնությունը անցողիկ լինի, բայց անցողիկը երբեք բավարար չի։ Այս պարագայում որոշ չափով հաղթել եմ ինչ-որ մի բան, այսինքն հաղթել եմ ինքս ինձ, բայց ոչ գերազանցել։ Ապագայում հուսով եմ, որ ոչ թե միայն Եվրոպայի առաջնության ոսկին կտեսնեք, այլ կտեսնեք աշխարհի առաջնության ոսկին։ Դուք քանի մեդալ եք ունել։ Ես 2 ոսկե մեդալ եւ 1 թիմային երկրորդ մեդալ։ Իսկ սպասելի է ձեզ այս հենց այս մեդալի համար։ Իրականում հա, որովհետեւ